նա սենց չիլնում ակնհայտ երկրի ղեկավարը չեմ էլ ուզում ասեմ վիժվասկի ծնունդ Նիկոլը անբարոյականի զավակը իր ընտանիքով ու իր կամանդը իմը իրան աջակցողները պետքա պատժվեն թե՞ չէ տերրոր է լինելու մենք ծնունդներս արդեն ամեն օր մտածում ենք տերրորի մասին ու չգիտենք էդի որ դպրոցն ենք մտնելու էսի ազգին եմ ասում չգիտեմ որ դպրոցն եմ մտնելու որ մանկապարտեզը որ բուը որ կառավարության շենքը